Գարի ցանկանում եմ նշել, որ քնչական կոմիտեում ժամը 20:30-ի դրությամբ ամփոփվել են Երևան քաղաքի վարչության և ՀՏ ստորաբաժանումների կողմից կատարված աշխատանքները և կարող ենք արձանագրել, որ ժամը 20:30-ի դրությամբ Երևան քաղաքի վարչությունում և ՀՏ ստորաբաժանումներում ընդհանուր առմամբ ստացվել են 25 հաղորդ մահազանգեր առևելու տնտրախախտումների դեպքերի վերաբերյալ. Ստացված հաղորդումներից 8-ը վերաբերում է քվեարկության գաղտնիությունը խախտելու դեպքերին, իսկ 17-ը կրկնակի քվեարկության փորձերին։ Նշված բոլոր դեպքերով անպատասխան ստորաբաժանումների կողմից ձեռնարկվում են անհրաժեշտ դատավարական գործողություններ, առևելու տնտրական իրավունքի խախտման հատկանիշներ բաղադրելով ներկայացված մատնանշված հանգամանքները պարզելու և դրանց արդյունքներով քրեական գործեր հարուցելու հարցը քննարկելու համար։ Շնորհակալություն, Սահակյան, և